Առավոտից մայրաքաղաքում գործող կրթօջախների բակերում յուրահատուկ երուզեր էր տիրում։ Սեպտեմբերի 1-ն է, գիտելիքի և դպրության օրը։ Մի տոն, որը նախորդում է մեր պետության հռչակման օրվան։ Ծաղիկներ, փուչիկներ, ժպիտներ, մի խոսքով մթնոլորտը երանգավորված էր հագեցած խանդավառությամբ։ Նոնա Հարությունյանը ծորանն է ուղեկցում դպրոց։ Փոքրիկը առաջին դասարան պիտի հաճախի, իսկ տատիկի ակնկալիքները մեծ են։ Ցանկանում եմ այդ երեխան լավ սովորեն բժիշկ դառնա։ Փոքրիկ Լիան իր հերթին խոստովանում է, հուսախապ չի անի տատիկին, արդեն նախապատրաստվել է դպրոցին։ Ես գնացել եմ մանկապարտեզ, սովորել եմ թվերը, տառերը։ Շատ ուրախ եմ, որ գնում եմ դպրոց, հասկանում եմ լավ սովորեմ։ Ցանկանում բոլոր երեխաները լավ կարդան, հայրենիքի արժանի մարդիկ դառնան։ Շնորհավորանքներ, բարեմաղթանքներ, ծնողներից յուրաքանչյուրը վստահ է, իր զավակը կդառնա հայրենիքին պիտանի և արժանի մարդ։ Մեկնարկած ուսումնական տարում առաջին դասարան ոտ կդնի նաև Մարատ Թադևոսյանը, ինչպես նշեց փոքրիկը, թեկուզ մանկապարտեզ չհաճախել, այդուհանդերձ, մինչև 10-ը հաշվել հաստատ գիտի, նաև այբուբենն է արդեն սերտել, գրեթե ճիշտ։ Բայց մի քանի տարի չգիտեմ։ A, B, G, D, E, S, I, L, H, C, E, E, T, Y, I, L, H, C, E, E, T, և օֆ։ Դե իսկ Մարիամ Ղայամյանն էլ ավելի վստահ է իր ուժերին, թերևս առաջին դասարանում լավ սովորելու համար բավարար հիմքեր ունի։ Սովորել եմ տառեր, այբուբենը, ամեն հանելուկներ, ամեն ինչ։ Մինչև քանի՞ս ես կարող հաշվել։ Ինչև քանիսը ուզեք։ Աշխույժ, Չարաճճի և Սրամիտ մատաղսերնդից բացի ոչ պակաստոնական տրամադրությամբ են համակվել նաև ավագ դասարանների աշակերտները, խոստովանում են, այնքան են կարոտել հարազատ կրթօջախին, որ կհերիքի մի ամբողջ ուսումնական տարի։ Հասցրել ենք բավականին կարոտել մեր դպրոցը։ Մեզ տրամադրությամբ արդեն եկել ենք։ Շնորհավորում են բոլոր դպրոցականերին այս գեղեցիկ տոն օրվա արդիք։ Զինանոց, դարբնոց, պատահական չեն այս բարերը կապում կրթօջախի հետ։ Հենց այստեղ է ձևավորվում երկրի ապագան, այստեղ է ձեռք բերվում այն մեծագույն զենքը, որը կոչվում է կրթություն կամ գիտելիք։ Դպրոցն է այն հիմքը, որի վրա կառուցվում է պետությունը։ Հանրապետության վարչապետ Արա Հարությունյանի և Ստեփանակերտի քաղաքապետ Սուրեն Գրիգորյանի համար օրը նույնպես առանձնահատուկ տոնական է։ Եթե Արա Հարությունյանն իր զավակին է ուղեկցում առաջին դասարան, ապա քաղաքապետն արդեն թոռանը։ Կրկնակի երջանկություն է, որտեղ ես Թորնիկս այսօր բերեցի առաջին դասարան և ընդհանրապես այսօրը շատ հիշարժան տոն է մեր ժողովրդի համար։ Ես ողջունելով առիթից ուզում եմ ողջունել և շնորհավորել բոլորիս այս հիշարժան օրվա կապակցությամբ։ Արդեն 22-րդ տարին է, որ գիտելիքի և դպրության տոնը համընկնում է մեր հանրապետության հրճակման տոնի հետ, և մենք պարտավոր ենք անել ամեն ինչ, որպեսզի բար պահենք մեր զոհված տղաների հիշատակը, որոնք պարգևել են մեզ այս անկախությունը։ Իսկ անկախությունը մեղմ ասած հեշտությամբ չի ձեռք բերվել, հավելեց Սուրեն Գրիգորյանը։ Հավերժացած մեր հերոսների հիշատակը վառ պահելու դրսևորումներից մեկն էլ մեր երիտասարդ պետության հետագա զորացումն է, բարեկեցիկ ու պայծառ ապագայի կերտումը, իսկ այն կերտում է դպրոցում, այն կերտում է ուսուցիչը ամեն օր դասարան մտնելով։ Մեր երեխաներին, աշակերտներին հաջողություններ ենք ցանկանում նոր ուսումնական տարում, որպեսզի նրանք լավ սովորեն, ճիշտ ընտրեն իրենց մասնագիտությունը և խորանան այդ մասնագիտության ուղղությամբ։ Այսօր մայրաքաղաքի առաջին դպրոցում արդեն աշակերտի կարգավիճակով առաջին դասարան մտան 185 աշակերտ, որը դեռ տոնական է, սեպտեմբերի 3-ից նոր ուսումնական տարին իր լիարժեք հրավունքների մեջ է լինելու։ Գենադի Երեմյան, Սամվել Սահյան, օր։